Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ։ Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Բարև ձեզ։ 24 տիրին շարունակում է իր աշխատանքը, ինչ է կատարվում Հայաստանի շուրջ, ինչ է կատարվում մեր տարածաշրջանում, այս և հարակից այլ հարցեր ենք այսօր քննարկելու, Վրաստանի հարցերով փորձագետ Ջոնի Մելիքյանի հետ, ում ես սիրով ողջունում ենք, բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար, պարոն Մելիքյան, սկսենք Վրաստանի վերջերս տեղ ունեցած, Վրաստանում տեղ ունեցած վերջերս դիմ ընտրություններից, հա, ինչ ներքաղաքական, այսպես ներկապանակա ստեղծված և ինչ կոնֆիգուրացիա է այնտեղ Վրաստանում հանդարտվեցին կրքերը այս ընթացքում։ Դեռ ոչ, Վրաստանը պերմանենտ, հա, վերջի 2 տարվա ընթացքում անցնում էր տարբեր ներքաղաքական process-ներով և տարբեր ակտիվությամբ էր, հա, այդ ամենը տեղի ունենում։ Վերջի պարլամենտական ընտրությունները, որոնք անցած տարվա հոկտեմբերին տեղի ունեցան, չլուծեցին, հա, պատասխան չտվեցին ի վերջո, թե երկրի ներսում, թե երկրից դուրս հետևող մարդկանց կամ պաշտոնյաներին, հա, ի վերջո process-ները ոնց է հանդարտվելու և քանի որ ընդդիմությունը դեռևս, հա, սկզբի փուլում հրաժարվեց պարլամենտ մտնելուց, հետո մաս-մաս այդ տարբեր քաղաքական ուժեր մտան պարլամենտ, դրանից հետո կարիք եղավ Եվրոմիության նախագահի միջնորդության, երբ որ Շարլ Միշելը մի շարք անգամ այցելեց Թբիլիսի, իր հատուկ ներկայացուցիչին նշանակեց, ում միջոցով պատրաստվեց և ստորագրվեց փաստաթուղթ, որը պիտի որ այդ ճգնաժամից դուրս բերեր պետության, այդ պետությունը և ընդդիմությունը իշխանությունների հետ, հա, փաստաթուղթը ստորագրեցին, բայց ամենախոշոր ընդդիմական, հա, ընդդիմադիր ֆրակցիան Սակաշվիլի կուսակցությունը չստորագրեց և սկզբի փուլում չէին մտնում պարլամենտ, հետո ամառվա սկիզբ մտան պարլամենտ, բայց այդ փաստաթուղթը չէին ստորագրում։ Իշխանությունները տեսնելով, որ պատասխանատվությունը իրենց վրա է, քանի որ իրենք պետք է ստանձնել էին պարտավորություններ, որ բարեփոխումներ անեն, դատախազի նշանակում, դատական համակարգի բարեփոխումներ և այլն և այլն, ինչը ըստ եվրոպացիների կիսատ էր արվել, դուրս եկան պայմանագրից, այդ համաձայնագրից ավելի շուտ, որտեղ նաև կար մեկ կետ հետաքրքիր, որը այս ընտրությունների կարևորությունը բարձրացրեց, քանի որ հարց էր դրվում լեգիտիմության, հա, նախկին ընտրությունների, պայմանավորվեցին, որ 43%-անոց չեմ կլինի համամասնականով, եթե իշխող թիմը չէր հավաքում այդ տոկոսը, ապա տրամաբանական հարց էր բարձանում գալիք տարվա հոկտեմբերին արտահերթ ընտրությունների։ Եվ քանի որ արդեն առաջի փուլով կարելի ասել, որ 65 շրջաններից 45-ում առաջի փուլով հարցը լուծվեց, քաղաքապետեր և քաղաքորդների պատգամավորները ընտրվեցին, երկրորդ փուլ մնացին 20-ը, որոնցից 15-ը շրջաններն են և 5-ը ինքնակառավարվող քաղաքներ, որոնցից մեկը ամենակարևոր Թբիլիսին է։ Եվ համամասնականով իրենք ստացան 46.67%-ական, այսինքն գործող 3% նաև ավել, հա, այն պայմանավորվածությունից, որը իշխանությունները չեն ճանաչում, քանի որ դուրս են եկել, բայց կարելի ասել, որ ի վերջո, չնայած որ դուրս էին եկել, բայց այդ թիվը, եթե իրենք չհավաքեին, ի վերջո դրսի ճնշումը կլիներ եվրոպական և միգուցե գար հասներ արտահերթ ընտրությունների։ Իշխող ուժը ամրապնդեց իր դիրքերը, թե ոչ, կարճ։ Չէ, կարելի ասել, որ դիրքերը թուլացան, ի վերջո մենք տեսնում ենք, որ այս ուժը 3-րդ անգամ է, դու 2-րդ անգամ է վերընտրվում, 3-րդ շրջանով իրենք ղեկավարելու են, իսկ Վրաստանի նորագույն պատմության մեջ որևէ ուժ 2 պարլամենտական կամ նախագահական ժամկետից ավել չի ղեկավարել, հա, ամենաերկարը Սակաշվիլին էր, դրա համար կարելի ասել, որ թուլացան դիրքերը, բայց իրենք կարողացան ապահովեին և պարլամենտական մեծամասնությունը անցած տարվա ընտրություններին, և այսօր 66%-ը մանդատների իրենց ձեռքերում է։ Շատ լավ, Սակաշվիլի, բացառիկ ֆենոմենալ անձնավորություն, մասին խոսում ենք նույնիսկ ավելի շատ, քան նախագահության օրոք, հա,
ինչու եկավ Վրաստան, վերադարձավ կամ գուցե Վրաստան եւ ասենց շատ շատ հանդիսավոր ուղևորվեց բանդ պարոն Մելիքյան։ Տեսնելով կներեք, այդ մի հարցեր տամ, շատերը Սակաշվիլու այցը կապում են ռեգիոնալ ասենց փոթորկումների հետ։ Կա դրա մեջ ճշմարտություն թե ոչ։ Չէ, չեմ կարծում, ի վերջո իր վերադարձը Վրաստանի ներքաղաքական process-ների ազդեցությամբ է տեղի ունեցել։ Ինքը մի շարք հայցելություններ ունեցավ եվրոպական մայրաքաղաքներ, Կիևից Վաշինգտոն, որոշ շրջանակների հետ, որոնք իրեն սատարում էին, հանդիպել էր եվրոպական ժողովրդավարական կուսակցության նաև աջակցությունը, իր կուսակցությունը, քանի որ մաս է կազմում այդ ուժի քաղաքական, այլ եւս այնտեղից էլ կային աջակցող հայտարարություններ այս շրջանում, եւ նաեւ տեսնելով, որ կա ի վերջո ոչ թե ճգնաժամ, բայց բարդացվել են արևմուտք Վրաստան հարաբերությունները, հանձինս Բրյուսելի եւ Վաշինգտոնի հետ վերջի շրջանում բավականին բարդ process-ներ էին ընթանում, ինքը այդ ամենը միգուցե տեսնելով եւ նաեւ հույսը դնելով, որ իր վերադարձը մարդկանց փողոց դուրս կբերի, այդ ռիսկի դիմեց, այսօր իվերջո հետաքրքիր նամակով, բաց նամակով հանդես եկա վարչապետը, որի մեջ ինքը փորձում էր վերլուծել պատճառը, ինչու Սակաշվիլին որոշեց այսպես գալ։ Եվ այնտեղ շատ հետաքրքիր տրամաբանական կապ էր կառուցել, որ եթե ինքը պատրաստ էր գար ու եւ բանտ նստել, ինքը չպետք է ապօրինի գար Վրաստան։ Ինքը կարող էր գար սահմանում, ասենք նույն Թբիլիսի аэроպորտում, հա, օթանավականում, իրենք ձերբակալային եւ տեղափոխային բանտ։ Ինչը տեղի չունեցավ, ինքը ապօրինի մուտք գործեց Վրաստան, մի քանի օր, պաստորին, ամսի 29-ից միջև ամսի 1-ը Վրաստանում տարբեր վայրերում էր եղել, եւ նոր արդեն ամսի 1-ին իրեն հայտնաբերեցին Թբիլիսիում եւ ձերբակալեցին։ Հիմա հարցը նրանում է, որ մի գուցե, հա, մի կողմից ընտրություններից 1 օր առաջ այս ամենը, երբ որ տեղի ունեցավ, մոբիլիզացրեց իր էլեկտորատը։ Նաև դեպի իր այդ էլեկտորատ բերեց այն մարդկանց, ովքեր այսօր իշխանություններից դժգոհ են։ Իսկ դժգոհություն կա, այդտեղ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ կան, հա։ Նաև այնտեղ օբյեկտիվ պատճառներից մեկը կորոնավիրուսի ազդեցությունն է։ Վերջո պետությունը կախված է туриզմից, туриզմը դուժեց անցած տարի, բավականին լուրջ կորուստներ եղան, հա, տնտեսության մեջ եւ հասարակ բնակչությունը դրա այդ ամենը իրենց վրա զգացել են։ Ա, սուբսիդավորումներ եղավ, կոմունալ վճարներ եւ այլն, բայց գլոբալ հարցը լուծված չէր։ Եվ այսօր միգուցե արդեն այս փուլը ավարտելուց հետո ներքին քիչ թե շատ կային վիճակ, երբ որ ստեղծի Վրաստանը, միգուցե իրենք արդեն ակտիվացնեն տնտեսությունը, բայց ակտիվացավ իրենց էլեկտորատը, իրենք ստացան 30%, ինչը բավականի լուրջ թիվ է Սակաշվիլին։ Այո, եւ զուգահեռ այսօր որոշ ընդդիմադիր գործիչներ նաեւ մեղադրում են իրեն նրա մեջ, որ իր վերադարձով ինքը նաեւ ամրացրեց դիրքերը իշխանությունների, ասելով, որ այ 43 իրենք չէին զգում, բայց Սակաշվիլի վերադարձը նաեւ իրենց ինչ որ ձևով աջակցեց, քանի որ пассив էլեկտորատը իշխանությունների եւս ակտիվացրեց, եւ կային մարդիկ, ովքեր միգուցե չեն սատարում իշխանություններին, բայց տեսնելով Սակաշվիլի վերադարձը, ինչ իրենց համար ավելի այն թույլատրելի էր, բերեց իրենց եւս ընտրատարածք, քվեա թերթիկները վերցրին եւ քվարկեցին։ Ունենք այսօր շատ նման է Հայաստանի սև ու սպիտակը, նախկինների ու ներկաների պայքարը եւ բոլոր մնացածները դուրս մղվեցին։ Ուղղակի այդտեղ գործոն, որպես կարելի առանձնացնել նախկին իշխող թիմի վարչապետ եւ լիդերներից մեկը Գախարյանին, ում պատճառով իմ կարծիքով Կալաձեն առաջի փուլում չհաղթեց, քանի որ մոտ 8% ձայն ինքը տարավ քաղաքապետի ընտրությունների ժամանակ, եւ եթե իրենք լինեին նույն թիմի մեջ, Կալաձեն 51% եւ ավելին կստանար։ Բայց այսօր արդեն ամսի 35 սպասենք այդ երկրորդ փուլը, եւ այդ ինտրիգայինը այդտեղ այդ sense Թբիլիսի ընտրություններն են, որտեղ իշխող թիմը ունի բոլոր, հա, լծակները, ռեսուրսները, այնտեղ երկու շրջան կային Թբիլիսի, որտեղ ընդդիմությունը, նու անձինս, հա, Սակաշվիլի կուսակցության շատ էին ձայներ ստացել։ Այսինքն Սակաշվիլին եկել է եւ հավակրություններ ունի իշխան բարձր իշխանության։ Այն կարծիքով ինքը միգուցե մտածում էր, որ մարտիկ փողոց դուրս կգան եւ հեղափոխություն, եւ վարչապետը եւս, հա, դրա մասին է խոսում, որ իր տրամաբանությամբ միգուցե ինքը ցանկացել է
ուշադրության կենտրոնում լինի։ Վերջո թե Ուկրաինայում եւ թե Վրաստանում իր մասին արդեն այդքան շատ չէին հաճախակի են չէին հիշում եւ ինքը փորձեց իր խառնվածքն է այնպեսի որ ինքը միշտ պիտի ինչ որ պրոցեսների մեջ լինի միգուցե դրա համար ռիսկի գնաց բայց այսօր կա այդ խնդիրը ինքը 6 տարով արդեն դատապարտված է երկու գործով այսօր եթե ավելանա ապօրինի սահմանի հատումը եւ այլն եւ այլն այդ տարիները կավելանան պատրաստ է պատրաստ չէ ինքը նստի եւ այստեղ բավականին կոշտ հայտարարություն արվեց նախագահան, ասես համաներում չի լինելու, ես իրան չեմ ներելու։ Այդ ուղով արդեն հարցը չի լծում, մնում է մի խոսքով Սակաշվիլին հասկուչիչը։ Հա, մնում է դրսի ճնշումը։ Տեսնենք ինչ կլինի։ Կներեք, շատ երկար կարելի է վրացական ներքին կյանքից խոսել, բայց մեր երկրից էլ պիտի խոսենք, որովհետև մեր մեզ մոտ էլ մեղմ ասած ամեն ինչ հանդարտ չէ, եթե ասենք, որ ճիշտ հակառակը։ Տեսեք, նախ սակայն սկսենք մոսկովյան հանդիպումից, որովհետև տարածաշրջանը փորձագիտական մակարդակով եւ ոչ միայն սպասում էր մոսկովյան երկու Մոսկվա եւ Իրանի գլխավոր դիվանագետների հանդիպմանը։ Արդեն կա տեղեկատվություն, որ այստեղ խոսք է գնացել 3 գումարած 3 ձեվաչափի մասին, նախ ինչ է սա իրենից ներկայացնում եւ արդյոք սա նույն նախագիծն է, ինչ խոսում է Էրդողանը 5-6 այդ երկրների ձևաչափով։ Ու տեսեք, Թուրքիայի կողմից մի քանի անգամ արդեն կարելի է ֆիքսել այս 10-15 տարվա ընթացքում պլատֆորմների առաջարկներ են եղել, որոնք կենտրոնանում էին տարածաշրջանային եւ տարածաշրջանային հետ կապ ունեցող դիրությունների ֆորմատի հա ձևավորման մասով։ Չի անցել, չի հաստատվել եւ Հայաստանը նաեւ մեր ժողովներից մեկն է եղել եւ վերջի, հա, երկրորդ Արցախյան պատերազմից հետո արդեն Ալիևի շուրթերով այդ 3+3-ի, հա, գաղափարը առաջ քաշվեց, որը աջակցություն ստացավ թե Թուրքիայի կողմից եւ Ռուսաստանի։ Պարզապես Ռուսաստանը շահեր ունի տարածաշրջանում բոլոր մասնակից, հա, երկրների հետ, ինքը միգուցե եթե իր շահերից չի բխում, բայց ինքը նաեւ չի հակադրվում այդ գաղափարներին, քանի որ մի կոմից կա Միսկի խումբը, մյուս կոմից կա իրենց խաղապահ միսիան հենց Արցախում, նաև կա ֆորմատը փոխվարչապետների, որոնք զբաղվում են ենթակառուցվածքներով, տնտեսական կապերի վերականգնմամբ եւ այլն, իրանք բավականին մաքսիմալ ներկայացված են։ Թուրքիան շատ սիմվոլիկ է ներկայացված, Թուրքիան պետք է ինչ-որ մի ֆորմատ, Իրանին եւս պետք է, դրա համար այս երկու խաղացողը իրենց համար շատ կարեւոր է ինչ-որ մի բան ֆիքսվի եւ իրենք մեջը լինեն։ Պետք չի մեզ համար հասկանալի պատճառներով, հա, չեմ ուզում բացատրեմ, եթե Հայաստանում կան մարդիկ, որոնք համարում են, որ մենք պիտի այդ ֆորմատի մեջ իզոլացվենք, իմ կարծիքով ճիշտ չէ։ Եվ կա Վրաստանը, որը ի սկզբանե պատճառաբանեց նրանով, որ կա Ռուսաստանը ֆորմատում, որը չի ճանաչում իր տարածքային ամբողջականությունը, իսկ տրամաբանականին, ասում եմ, եթե հարցեր չլուծենք, չեմ կարա։ Բայց ամենահուզողը Վրաստանին այն է, որ արևմուտք չկա, արևմուտքը դուրս է մնում, ինչ իսկ այսօր Վրաստանի շահերի պաշտպանությունը ապահովում է արևմուտքի միջոցով եւ Վրաստանի ევրատլանտյան արտաքին քաղաքականությունը ու դրա որպես շարունակությունը։ Եվ գալիս ենք նրան, որ զուգահեռ այս բոլոր process-ներին ես քիհիշեմ, որ հիշացնեմ, որ նոր տարուց առաջ անցած տարի մեր նախկին արտգործնախարարը այցելեց շատ կարճ այցով Թբիլիսի, որտեղ իր գործընկերոջ հետ քննարկեցին տարածաշրջանային կոնտեքստին վերաբերող տարբեր հարցեր, միշտ պետական, բայց այստեղ իմ կարծիքով նաև հիմնականը եղել էր այս ֆորմատի հետ կապված մոտեցումների հստակեցումը, եւ իմ կարծիքով մենք համակարծիք ենք, որ պետք չէ։ Դրանից հետո եղան վարչապետի Վրաստանի այցելությունները Վաշինգտոն եւ Բրյուսել, որից հետո այս վերջի շրջանում ինքը առաջարկեց իր խաղաղության նախաձեռնությունը մակում իր հայտնի հայ ելույթի ժամանակ տարածաշրջանի համար, դրանից հետո վերադարձավ եւ պլատֆորմի մասին խոսեց, որ Վրաստանը կարող է հարթակ, հա, առաջարկի Ադրբեջանի եւ Հայաստանին, բայց այնտեղ պաշտոնական մի քանի կարեւոր շեշտադրումներ են հնչեցվում, հա, իշխանությունների կողմից, որոնք մեզ պատասխան են տալի։ Իմ կարծիքով այս հայտարարությունը պատասխան էր Թուրքիայի եւ Ադրբեջանի առաջարկին։ Ինչքան էլ որ, հա, մեր մոտ ընդունված է խոսել նրա մասին, որ Ադրբեջանը եւ Թուրքիան Վրաստանում ունեն լծակներ, քաղաքական, տնտեսական, ամեն ինչը կա, այո, բայց այդ ամենը չի դարձնում Վրաստանին իրենց համակատարը, հա,
իրենք ունեն իրենց շահերը եւ այդ շահերից է բխում այսպիսի, հա, առաջարկով հանդես գալը, որը իմ կարծիքով համաձայնեցված է արևմուտքում եւ արևմուտքը աջակցում է, եւ եթե հիշենք մեր ռազմագերիների վերադարձը եւ ԱՄՆ-ի այս պրոցեսին մասնակցելը, ամեն ինչը պարզ է դառնում, հա, իրենք առաջարկում են այս ֆորմատը, ասում են, որ մենք չունենք որևէ գաղտնի օրակարգ, որևէ մեկի դեմ չէ, տալիս է հնարավորություն խաղաղություն կառուցել տարածաշրջանում եւ բաց է բոլորի համար։ Այդ բաց է բոլորի համար նշանակում է, որ մենք չենք սահմանափակվում այդ տարածաշրջանով եւ բայց դե պատերազմի օրերին մենք հիշում ենք վրասական մոտեցումը, հա։ Չէ, շատ պրագմատիկ էր իմիջալով։ Շատերը ինձ քննադատում են, որ ես իբր փորձում եմ Վրաստանին արդարացնել, բայց օթը եւ ցամաքը ռազմական բերերի համար փակ էր եւ ուրիշ հարց է, որ կողմերը քաղաքացիական ինքնաթիռերով ինչ կտանեն կամ կբերեն։ Օդի մեջ չես կարող ստուգես եւ այլն եւ այլն, հա։ Ֆեյքեր եղան, բայց որևէ ֆեյքը ապացույց չստացավ։ Թողնենք մեր եղբայր վրացիներին իրենց գործերով, իրենց իրավունքն է վերջո։ Պարոն Մելիքյան, տեսեք, շատ ամբողջ մեդիացանցը այսօր երեղվեց այդ օթային դեպ տարածքից խոսեցինք, որ նախորդին Իրանը փակում է Ադրբեջանի օթային տարածքը, հա, ռազմական բեռներ տեղափոխելու համար, դե պարզ է։ Նախիջևան, մենք բացում ենք քաղաքացիական թռիչքների համար, ու դժվար չէ էլի քաղաքացիականով զենք տանել։ Սա դուք ինչպես եք բացատրում։ Տեսեք, այսօր կա լարվածություն, լուրջ լարվածություն Իրան-Ադրբեջան հարաբերություններում։ Նաև Լավրովի հետ հայտարարության անելուց արտգործնախարարը շատ հստակ եւ հայտարարեց եւ կրկնեց, հա, Լավրովին նաեւ ի պատասխան, որ մտահոգություն կա Թեհրանում, եւ եթե Թեհրանը, հա, կազմակերպում է, հա, անցկացնում զորավարժությունը իր տարածքում, որոնք միտված են խաղաղությանը, հա, Ադրբեջանի պարագայում այնտեղ Պակիստան, Թուրքիա, ասենք Կասպից ծոց կա, որտեղ Իսրայել, որտեղ ասենք Կասպից ծոցը, հա, այս վերջի հաստատթղթի շրջանակներում կոնվենցիայի դրսի, հա, ոչ կասպիական պետությունների զինվորական ռազմական ներկայությունը արգելված։ Այո, Լավրովը նաև հակադարձեց, որ ձեր մոտ դեռևս հաստատվում է այդ հաստատթղթը, այն որ հաստատված լիներ այդ ժամանակ արդեն այդ ամենը եւ այլն եւ այլն, հա, այստեղ շատ դիվանագիտական հետաքրքիր մինի պատերազմ կարելի ասել այդ պրես բրիֆինգի ժամանակ տեղի ունեցավ, բայց կողմերը ամեն մեկը իր դիրքերը ցույց տվեցին եւ իր մոտեցումը։ Դրա համար այսօր հստակ է, որ շատ կարեւոր է Հայաստանի համար տարբեր այս բարդ պրոցեսների ֆոնին, երբ որ կա պայթունավտանգ իրավիճակ, դիվանագիտական ջանքերով մի կողմից ճնշում գործադրել Ադրբեջանի վրա, շատ լավ հնարավորություններ ունի։ Մի հատ էլ նորից կրկնեք, պարոն։ Դիվանագիտական լծակները, այո, օգտագործելով ճնշում գործադրի Ադրբեջանի վրա։ Այո, այո։ Շատ կարևոր է եւ կա հնարավորություն։ Դուք հավատում եք ձեր ասածը։ Դե պոտենցիալը կա։ Մնացածը արդեն հստակ քայլերի եւ պատրաստված պլանի, հա, շրջանակներում կարելի իրականացնել։ Բայց զուգահեռ կարողանալ ռիսկի պրոֆեսիոնալ դեսպանչի դիվանագիտ կարողանալ այս պրոցեսներում մինիմիզացնել ռիսկերը։ Ի վերջո մենք հասկանում ենք, եթե լինի Բախում, եթե լինի պատերազմ, այստեղ Իսրայելը հələ մի կողմ մնենք, Թուրքիա եւ Պակիստան, Պակիստանը բավականին լուրջ խաղացող է, որը ունի ատոմային միջուկային զենք, կա Իրանը, որը համարյա ունի միջուկային զենք եւ պարզ է, որ ում տարածքն է, հա, պատերազմի։ Հիմա այսինքն բոլորի կռիվը Սյունիքն է։ Չէ, ասի, իմ կարծիքով Իրանի այս քայլերը, որոնք վերջի շրջանում ենք տեսնում ենք, նախ ահազանգն է, որ ահաբեկիչները ահաբեկիչները տարածաշրջանում են եւ դուրս են եկել, անվտանգային հարց է, որի մասին բոլորը Ռուսաստանից հայտարարությունները քիշենք, հա, Նարիշկինի ասված, բայց Ռուսաստանը վերջի շրջանում չի հիշում դրա մասին, հա, իրենք հաստատեցին, իրենց արտաքին հետախուզության պետի շուրթերով հայտարարեցին, որ կան
Siriaci, Varskaner, Ivan, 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 այդ քայլերը բոլորը զորավարժություններ, այդ ռետորական ուժը։ Իրանը չի արված Ադրբեջանը։ Չէ, չէ, այդ շատ 4000 գրոհային նավակներ են Կասպիստովում։ Չէ, տեսեք, այս պրոցեսները պետք է հստակեցնեն։ Տարածաշրջանային նոր ստատուս, մենք չունենք ձևավորված նոր ստատուս կվո, ստատուս կվոն նոր է ձևավորվում եւ բոլոր կողմերը փորձում են իրենց մաքսիմումը ստանան, հա։ Պարսկաստանը այս բոլոր պրոցեսներից դուրս մնաց եւ նաեւ զգում է, որ ինչքան Իսրայելը եւ Թուրքիան ամբրա իրենց դիրքերը ամրացնեն Ադրբեջանում, այնքան ավելի վտանգավոր է դառնում իրենց ապագան, հա, վտանգվում է ի վերջո, ոչ մեկ չի կարող անտեսի ապագա, հա, հարվածի սցենարը։ Դրա համար իրենք այսօր փորձում են Ռուսաստանի միջոցով, ի վերջո, հա, ամեն մի խաղացող ունի իր շահերը։ Այսօր Ռուսաստանի համար միգուցե դեռևս իրենք համարում են, որ արճակատումը Թուրքիայի հետ դրա ժամանակը չէ, բայց որ ռեալ գնահատում ենք մենք իրավիճակը, մենք հասկանում ենք, որ այդ արճակատումը լինելու է, կլինի 1 տարուց կամ 10 տարուց կամ 5 տարուց, ոչ մեկ չի կարող ասի, բայց բոլորը պիտի պատրաստ լինենք եւ առաջին հերթին մենք։ Ես չգիտեմ Հայաստանին ինչպես են հիմա դիտարկում վրացական քաղաքական էշելոններում բարձր, այդ մասին էլ եթե կարելի ասեք, եւ նաեւ մեզ համար որքանով վստահելի եւ այսպես ասենք կանխատեսելի գործընկեր է Վրաստանը, հաշվի առնելով հատկապես վերջին հանգամանքը, որ Փաշինյանը Վրաստանի վարչապետի միջոցով փորձեց հասնել Մեծն Սուլթանին հանդիպման։ Տեսեք, իմ կարծիքով վստահություն կա, ձևավորվել է։ Դրա համար այս մասով այսօրվա իշխանությունները ավելի կանխատեսելի են։ Եթե ես համեմատեմ, հա, եւ կամ ենթադրենք, որ օրից մի օր Սակաշվիլին է վերադառնում, Սակաշվիլի օրոք միգուցե շատ չվատանան հարաբերությունները, բայց մեր շահերի հաշվին շատ-շատ բան կարող է տեղի ունենա եւ այդտեղ արդեն իր կողմից իր տեսլական, հա, տարածաշրջանի այլ է, իմ կարծիքով։ Ինքը ուզում է Արևմուտք, ինքը ուզում է ՆԱՏՕ եւ ՆԱՏՕ-ն Թուրքիա է։ Եվ դրա համար իր համար Թուրքիան խնդիր չի։ Մեր համար Թուրքիան խնդիր է։ Դրա համար այսօր կա այդ փոխվստահությունը, ձևավորվող, որի հիմքում նաեւ, հա, ժողովրդավարական այդ ժողովրդավարությունն է եւ հիմքերից մեկը համատեղ շահերը տարածաշրջանում եւ նաեւ, հա, այդ 3+3 այլ այդ ֆորմատները եւ այլ տեսնում ենք, հա, ես տեսնում եմ, որ կա հետաքրքրություն։ Նաեւ այսօր մենք ունենք հարց, Վրաստանը պիտի նոր դեսպան նշանակի, իրենք շատ զգուշորեն փորձում են լավ խելացի, հա, պատրաստված դիվանագետի այստեղ ուղարկեն, որ այդ բոլոր, հա, հարցերի շուրջ հայ-վրացական հարաբերություններով իրենք նաև եւս, հա, միացված լինեն process-ներին եւ ակտիվ աշխատեն Հայաստանի հետ։ Այդ պատրաստակամությունը կա եւ ինչու ոչ, նաեւ ասեմ, որ մոտ ժամանակները սպասվում է, եթե force major չլինի, շատ կար ժամանակներով, հա, ժամանակահատվածում սպասվում է նաեւ Վրաստանի վարչապետի այցը Հայաստան եւ ինքը այդ իր գաղափարով գալու է Հայաստան եւ հասկանա նաեւ, հա, իրենք քննարկեն այլ հանդիպումներում ինչ է եղել եւ Հայաստանի դիրքորոշումը հասկանա այս ամենի շուրջ։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ ձեզ։ Վրաստանի հարցերով փորձագետ Ջոնի Մելիքյան, 24-ի տաղավարում այսօր, շնորհակալություն ուշադրության համար։